Հարգարժան պարոն Անտոնյան, ծանոթ եք գործընթացներին։ Պարոն Աղազարյան, սույն գործով դատավարական ղեկավարում ամբողջ ընթացքում, եթե չեմ սխալվում, պարոն Անտոնյան, դուք եք, չէ՞, իրականացրել։ Ոչ, Մեղադրական եզրակացություն դուք եք հաստատել։ Այո, բայց ձևաչափին պարտադրել նման ձևաչափ հարկին չէ, եւ ես չեմ պարտադրում պատասխանել հարցերին, եթե ցանկանում եք հնչեցնել, կարող եք հնչեցնել, բայց նման ընթացակարգ չի նախատեսում քրեական դատարանության օրենքը, Պարոն Աղազարյան, ինչ հարցը։ Չէ, տեսեք, դուք վարուհի հանրային հանձնաժողովի դատախազին հարցնում եք մեղադրյալ գործին, թե ծանոթ եք, եթե ծանոթ չլինի, ոնց կարող է հաստատել, եթե Կներեք, եթե ավելորդ հարց է։ Ինչպես։ Կներեք, եթե ավելորդ հարց է։ Լավ, շարունակեք։ Ես ձեր պատասխանից հասկացա, որ դուք ծանոթ եք քրեական վարույթի նյութերին, խնդրում եմ պատասխանեք հետևյալ հարցին։ Դուք տեղյակ եք, որ իմ փաստաբան, նախկին փաստաբան Հակոբ Ճավոյանը միջնորդություն է ներկայացրել Սլավիկ Պողոսյանի, վկա Սլավիկ Պողոսյանի հեռախոսազանգերի բացվածքը 2023 թվականի օգոստոսի 1-ից մինչև 11-ը ներկայացնելու համար, և միջնորդությունը մերժվել է։ Պարոն Աղազարյան, քրեական դատավարությունը ունի փուլեր։ Յուրաքանչյուր փուլում կան կոնկրետ հարցեր, որոնք վերադարձվելու, և յուրաքանչյուր դեպքում դատարանը լսելու է կողմերի կարծիքներն վերաբերյալ։ Այժմ մենք քննարկում ենք բացարկի, ինքնաբացարկի վարույթից ազատելու հարցը։ Ձեր պաշտպանը նշեց, որ հնարավոր հարցադրումներ բարձրացնել, որի արդյունքում կամ որի պայմաններում դուք ունենաք բացարկի հիմքեր և դրանք ներկայացնել։ Հիմա դուք քրեական գործի մաս կազմող կամ մեկ այլ քրեական գործի մաս կազմող տեղեկություններ եք բարձրաձայնում և դրա անունը դնում եք հռետորական հարց, հարցը ուղղում եք հանրային մեղադրողին։ Հանրային մեղադրողը այս պահին ուղղակի չի կարող հարցերին պատասխանել, դատարանը թույլ չի տա պատասխանել, որտեղ հիմա մենք այդ հարց ու պատասխանի փուլում չենք գտնվում, Բացարկ ունեք, եթե պարոն Անտոնյանի մասնակցությունը բացառող հանգամանքներ ձեզ հայտնի են, պարոն Անտոնյանի անաչառությունը ձեզ համար, եթե կասկածելի է, կարող եք այդ մասին բարձրաձայնել, հիմա հարցադրումներ կանելու։ Դատարանը թույլ չի տալու նաև որ պատասխանել հարցին։ Դրա համար այդ փուլում չենք գտնվում։ Զուտ որպես հայտարարություն։ Բացարկ ունեք։ Այո, Խնդրեմ, ձեր բացարկը ներկայացրեք։ Դե, հարցը պետք է, ես ինքս ուրեմն հնչեցեմ, Չկա նման հարցակարգ, որ բացարկում ես գտնում եմ, որ ծանոթանալով գործի նյութերի, և շատ մանրամասներ, որ հիմա պատմական դատարանը չի տալիս, բնականաբար ես այդպես է կարգը։ Պարոն Ղազարյանը իրավաչափորեն չի տալիս։ Եթե բացարկում եք, ճիշտ է, քրեական դատավարությունը բացարկի, քրեական դատավարությունը բացարկ ներկայացնելու գրավոր ընթացակարգ է նախատեսում, որ դուք գրավոր պետք է բացարկը ներկայացնեք։ Սակայն եթե դուք եք այն ինչ գրավոր ներկայացնում եք, հիմա բանավոր կարող եք շարունակել, դատարանը դա թույլ է տալիս։ Խնդրեմ, բանավոր ներկայացնեք ձեր։ Դե, ինչ պետք է ասեմ, որ մենք ծանոթանալով մեղադրական եզրակացությանը, ինչպես նաև ծանոթանալով գործի նյութերին, կարմիր գծի նման զգացնում է, կներեք, եթե բառերը մի քիչ ճշգրիտ չէ, պատվեր հանձնարարական կատարելու գործընթաց, և հետևաբար ես գտնում եմ, որ պարոն դատախազի, այսպես կոչված, մասնակցությունը, գործունեությունը այս հարցում անաչառ չէ և բացառ է։ Այս ճիշտ է։ Այսինքն, ըստ ձեզ առկա են հանգամանքներ, որոնք կարող են ողջամիտ կասկած հարուցել տվյալ վարույթի հետ կապված Ակնհայտ հանգամանք։ վարույթի մասնակցի անկողմնակալության վերաբերյալ։ Ակնհայտ հանգամանք։ Ավելի կարող եք մասնավորեցնել։ Այո, կարող եմ մասնավորեցնել։ Իմ հետ կապված քրեական վարույթը, որ նախաձեռնվել է, և դատախազը եկել է խորհրդարան եկավ միջնորդությամբ, երկու հիմնական երկու դրվագ էր։ Մեկը մանր երկրավոր անասունների արտահանման հետ կապված դրվագ էր, մյուսը 23 000 դոլարի և 300 000 դրամի առնելիք ճաշակի դրվագ։ Ման երիտասարդ անասունների հետ կապված դրվագը ոնց է եկել, ի հայտ եկել։ Երկու հոգի, Սավիկ Կարապետյան և Սավիկ Պողոսյան, ովքեր գտնվել են իրավապահ մարմինների վերահսկողության տակ, իրականացնել են ՕՀՄ-ների նկատմամբ, նստել են հեռախոսազանգերի ժամանակ, իրենք իրենց հեռախոսազանգերից մեկի ժամանակ խոսել են այդ գործառույթի մասին, այդ բիզնեսի տեսակի մասին, և մեկը մյուսին առաջարկել է, որ Աղազարյանը կարող օգնի հարցով, և դրա համար 200-ից 300 հազար, այսպես կոչված, գումար է պետք։ Այդ ամեն ինչը լսել են իրավապահ մարմինների գործընկերները և շատ ճիշտ կերպով հարուցել են քրեական վարույթ, որտեղ ես դատական մեկը որպես վկա, շատ ճիշտ ձևով։ Հիմա, եթե մյուս դրվագով ես արվեստի կաշառք եմ վերցրել պարոն Մկրտչյանից, ապա դատախազը մեկը չի, որ Մկրտչյանի նկատմամբ քրեական վարույթ չի հարուցել կախվածությամբ։ Բայց եթե ես կաշառք եմ վերցրել, ո՞ւմից եմ կաշառք վերցրել, Արամ Մկրտչյանից, այդ անդրադառ, ըստ գործի նյութերի, բայց եթե Արամ Մկրտչյանից վերցրել եմ կաշառք, Արամ Մկրտչյանի նկատմամբ ինչու՞ չի հարուցվել քրեական վարույթ, հետապնդում։ Կարող եմ արդեն մտածել, ներողություն եմ խնդրում պատժական դատարան, որ գործ առկա եղել, որի արդյունքում Արամ Երեսուն վայելում է ազատությունը և հետախուզման միջակ Պարոն Աղազարյան, դուք ե՞լ եք ազատության մեջ։ Ես ազատության մեջ եմ շնորհիվ